Շատ գեղեցիկ մեքենա են բերել վաճառքի, շուկայականից շատ էժան գնով, Mercedes-Benz CLA 2017 թվականի 12-րդ ամսի արտադրության, մաքուր ռեսթայլինգ, շարժիչը 2 լիտր, 211 ձիաուժ, մեքենան առջևի քարշակն է, գտնվում է լավ վիճակում, անվեծր R19 AMG, մեքենան արտաքինից հավաքված է CLA 45 AMG, դիմացի լուսարձակները Mercedes-Benz LED են, օրիգինալ կապույտ լուսային երանգներով, խլացուցիչները գեղեցիկ AMG հավաքած հզոր ձայնով, ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի բարձիկ բացված չէ, առկա են միայն թեթև կոսմետիկ աշխատանքներ, սա էր ընդհանուր տեսքն, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, նստատեղերը սպորտային են, կաշվեպատ, էլեկտրակառավարվող, հիշողության ռեժիմներով, հայելիները ապակիները նույնպես։ Ունի նաև BSM համակարգ, այսինքն սլիպային զոնա առանց ռամկաների, գեղեցիկ դռներ։ Ունի նաև գեղեցիկ մուլտիղեկ լիպիստոկներով, իսկ կորուստները փոխել համար, վազքը 182 000 կիլոմետր է, նաև ունի մեծ մոնիտոր, արդեն ռեսթայլինգի առանց ռամկաների, մենյուն ռուսաֆիկացված է, ետևի տեսադաշտի տեսախցիկ, գեղեցիկ դեֆլեկտորներ, auto hold, wireless, sport, comfort, eco և ինդիվիդուալ ռեժիմներ, կլիմատ կոնտրոլ, նաև ունի գեղեցիկ պադսվետկա բազում գունային երանգներով, որը հնարավոր է կառավարել մենյուի և հեռախոսի միջոցով։ Վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։